Բավականին մտահոգիչ է, տեսչական մարմնի ծառայողը իհարկե կմնա եւ միշտ դիտարկումը ամբողջական կանցկացնի, որովհետեւ ուժեղացված միշտ դիտարկման ժամանակ մենք բոլոր փուլերի հետ կապված ենք անում, այսինքն տեսչական մարմնի ծառայողը ցանկալի է, որ ներկա լինի մանկապարտեզում երեխաների գործունեության, հա, երեխաների մնալու հետ կապված բոլոր փուլերի մուտք, դախաճաշ, ճաշ, պարապմունք. Ինչպես տեսանք, դրսում իրականացնում են իրենք որոշակի աշխատանքներ, որը շատ գովելի, անգամ ձերքի գործնական աշխատանքն են երեխաները դրսում արել։ Մանավանդ մտահոգիչ էր արդեն, որ այսօրվա իրավիճակով, ինչպես ասաց տնօրենը, երկու միջին տարիքային խումբ փակված է։ Տեսնենք ինչ արձանագրումներ կունենանք, ըստ այդմ կհասկանանք, ինչպես ենք վարվում այս դեպքում։ Ինչ խնդիրներ այստեղ արձանագրեցիք և որոնք են լինելու ձեր գործողությունները։ Նայեք, յուրաքանչյուր օր մենք համագործակցելով պարետատան հետ Երևանի մեկ վարչական շրջանում ուժեղացված դիտարկում ենք անում և բացի դա տեսչական մարմնի ղեկավարի հրամանով գործում են նաև հստակ ժամանակացույց, որը ի լրումն այս մշտական մշտադիտարկման գործում են մյուս վարչական շրջաններում, կարելի ասել մենք յուրաքանչյուր վարչական շրջանում հնարավորություն ենք ունենում կրկնակի մշտադիտարկել ամեն նախադպրոցական հաստատություն։ Խնդիրները արդեն առաջինը, ինչպես նշեցի, արդեն երկու միջին տարիքային խումբ փակված է, ինչպես նշեց տնօրենը, կոնտակտավոր երեխաներ կան խմբերում, արդեն դա մտահոգիչ է, և ինձ համար, որպես կրթության տեսչական մարմնի ծառայող, առավել մտահոգիչ է, որ արդյոք պահպանում են սանիտարային հիգենիկ նորմերը, տնտեսական խոհանոցում, անմխիթար վիճակ է, այսինքն գոնե այն հավելված 12-ի պահանջները, ըստ որի մենք մշտադիտարկում ենք իրականացնում, և տեսչական մարմինը ձևածխտերը կազմել, արձանագրության տիպային օրինակներ ունենք, ըստ դրա պետք է հասկանանք, որքան անհանգստացնող իրավիճակը, ու կներկայացվի հաշվետվություն յուրաքանչյուր օրվա իրականացված, որտեղ հիմա Աջափնյակ շրջանը, վարչական շրջանում 14 մանկապարտեզի մշտադիտարկումը իրականացվի, և օրվա վերջում մեր ծառայողներից հավաքված տեղեկատվությունը կանփոփվի, կներկայացվի արդեն պարետատուն։ Ըստ այդմ համապատասխան որոշումներ կընդունվեն, և առաջարկենք պարետին կամ փակել մանկապարտեզը, ժամանակավորապես կասեցնել, այսպես օգտագործենք ճիշտ տերմինը, կամ հասկանանք, ինչպես կարելի է։ Նայեք, մեր գործունեության նախորդ շաբաթվա և մշտադիտարկման փորձով միայն կարող եմ հավելել, որ մենք չենք շտապում կասեցման հրամաններ ունենալ, որովհետև հարցրեցի, ինչպես հարցրեցի տնօրենին, ինքն է հավաստեց, որ հաճախում են մանկապարտեզ այսօրվա իրավիճակով այն երեխաները, որոնց ծնողները պարտադրված են աշխատել, և փակել մանկապարտեզը և երեխաներին ուղղակի արգելել հետ որոշ ժամանակահատվածում գալ մանկապարտեզ կարգի բերելու և խնդիրները վերացնելու համար, նշանակում է մի քանի օր այդ ծնողներին դնել անհարմար իրավիճակի մեջ, գուցե աշխատանքը կորցնելու և այլ։ Այդ դեպքում մենք փորձում ենք մեր դիտարկման արդյունքում արձանագրված խախտումները տեղյակ պահել տնօրենին, հասկանալ դրանցից ո՞ր մասը հնարավոր է արագ և ասենք հետևողականորեն վերացնել, որպեսզի չունենանք, ասենք, այդ պարապուրդը, հարկադիր պարապուրդը, և ժամանակավոր կասեցում չունենանք, այլ մանկապարտեզը շարունակի աշխատել։ Հիմա այս մանկապարտեզը պիտի փակվի, թե շարունակի, ես ձեզ շրջայից ինչ տվեցին։ Ինչպես ասեցի, այս պահին չեմ կարող հստակ դիրքորոշում հայտնել, որովհետև երկու խմբասենյակում եղան, խոհանոցում եղան, մեր պարետի որոշման հավելվածով մենք բազմաթիվ ուրիշ դիտարկումներ ունենք, ըստ ամենայնիվ այնտեղ ուրիշ արձանագրումներ պիտի անենք, ըստ այդմ կորոշենք, այս պահին չեմ կարող հայտնել որոշման բանը, այն ամենայնիվ ամենաանհանգստացնող գործոնը նաև շեշտեցի, որ արդեն միջին տարիքային խմբերից երկուսը այս պահին փակված են, և եթե այդ երեխաները մինչև օրս հաճախել են, մինչև երկու օր առաջ, չէ, ասեցի, մինչև երկու օր, այսինքն այս շաբաթվա երկու շաբաթին հաճախել են մանկապարտեզ, նշանակում է նրանք էլ եղել են անմիջական շփման մեջ մյուս ընկերների, մանկապարտեզի աշխատակիցների հետ,
Սա ամենահանգստացնող գործոն է, կարող եմ հավելել նաև որոշակի սանիտարահիգենիկ նորմերի, ասենք, ծերություններ, որոնք կարծում եմ տնօրինությունը ամեն ինչ բանի որպեսզի կարգի բերի է դառնում։ Եվ ընդամենը Երևանում քանի մանկապարտեզի գործունեություն է կասեցվել համապատասխան չափանիշներին չհամապատասխանելու պատճառով։ Հենց այս առավոտյան, վաղ առավոտյան ժամը 9-ին, 9:00-ին մենք Արաբկիր վարչական շրջանում 24 մանկապարտեզի կասեցման հրաման ունեինք, արդեն 3-վա, պարետի 3-վա հրամանի համաձայն, որոշմանի համաձայն, 7 օրով ժամանակավորապես կասեցվեց 24 մանկապարտեզի գործունեությունը, տեղեկացվեց տնօրենը, պարետի որոշումը հրապարակվեց, ամրացվեց և հորդորեցինք, որ ծնողներին ևս տեղյակ պահեին։ Եվ մյուս մանկապարտեզը, որտեղ ունեցանք ժամանակավոր կասեցման հրաման, դա նոր Մարաշ վարչական շրջանում էր, թիվ 122 մանկապարտեզ, այնտեղ աշխատանքները կասեցվեցին 1 օրով։ Հույս ունեմ, որ այդ տվյալ ժամանակահատվածում 2 դեպքերում էլ կունենանք։ Խնդիրը ո՞րն էր այդ մանկապարտեզ։ Բարեկամներից, հարևաններից մեկը կոնտակտավոր է եղել և դրական հաստատված թեստով, երեխաներից մեկը նույնպես այդ ընդհանուր բնակեցված հանրակացանում էր ապրել և էլի դանդաղ մեկը կոնտակտավոր է եղել, առաջինը դա, այնտեղ բակի ախտահանման լուրջ խնդիրներ ունենք, տարածքի ախտահանման խնդիրներ ունենք, տեսեք, այստեղ դուք բակի ախտահանումը ամենուր իրականացնում եք, նաև այս հատվածում, որտեղ որ հիմա երեխաները խաղում են։ Հիմնականում կամ մանկապարտեզներում թերանում են իրենք կատարել աշխատանքը, կամ չեն ունենում բավարար միջոցներ։ Թիվ 122 մանկապարտեզի մասին կարող եմ կարճ ասել, որ մեկ շաբաթ առաջ իրականացված մշտադիտարկման ժամանակ ֆիքսել էինք բազմաթիվ թերություններ, հետո մեր հորդորով, որովհետև ինչպես ասեցի, չենք շտապում փակել անմիջապես կամ կասեցնել գործունեությունը, հորդորել էինք վերացնել հաջորդող օրերը, արդեն ոչ աշխատանքային էին մանկապարտեզների համար, որոշ դրական փոփոխություններ կային, բայց կրկնակի այցելությունը մեր տեսչական մարմնի ծառայողությունից տվեց, որ դեռևս մնացել էին էլի խնդիրներ, մասնավորապես անկողնային սպիտակ եղենը, այնտեղ շարունակում էր լվացվել 5 օրը 1, դա կոպիտ խախտում էր, պարետի որոշման հավելվածի և ստիպած եղենք ուրեմն առաջարկել պարետին, Հայաստանի Հանրապետության պարետին, ժամանակավորապես կասեցնել և մանկապարտեզի տնօրինությանը հնարավորություն տալ գոնե այս ձևով հետևել պարետի որոշման հավելվածի։ Որպեսզի կներկայանաք դուքան հասկանաք եւ իմաստնում։ Ես կրթության տեսչական, Հայաստանի Հանրապետության կրթության տեսչական մարմնի ղեկավարի տեղակալն եմ, Նարա Հովանեսյան։ Շնորհակալություն։